Թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է ուժը կորցրած ճանաչել «Իմ հզոր համայնք» կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված ավագանու անդամի թեկնածու Սուսաննա Հարությունի Մկրտչյանի գրանցումը։ Ով է կողմ, դեմ, միաձայն։ Թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է ուժը կորցրած ճանաչել «Մեր քաղաքը» կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված ավագանու անդամի թեկնածու Մարտուն Կամոյի Գրիգորյանի գրանցումը։ Ով է կողմ, դեմ, միաձայն։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակելու պահից։ Անցնենք օրակարգի երկրորդ հարցին։ Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու ընտրված անդամներ գրանցելու մասին։ Մինչև ավագանու առաջին նիստը և քաղաքապետ ընտրելը մանդատից հրաժարվելու դիմում ներկայացվում է թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին։ Մանդատից եթե հրաժարվող լինի, մենք հերթական հաջորդ համարին, իհարկե պահպանելով գենդերային հավասարությունը, մենք կտրամադրենք մանդատ։ Ըստ կարգի, եթե ամսի 16-ի նիստին, օրինակ 16 մանդատ հավաքել, 17 մանդատ չստանա թեկնածուներից որևիցե մեկը, ինչ է լինելու ըստ օրենքի։ Ուրեմն նիստը շարունակական է, այսինքն մինչև քաղաքապետ չի ընտրվում։ Առաջին է 17 մանդատ պետք է հավաքի, հետո արդեն պարզ մեծամասնությունն է, բայց ոչ պակաս, քան 40% մանդատների ընդհանուր թիվը։